Անկախ Հայրենիքի ճարտարապետը Նիզամի կինոկենտրոնում կայացել է նման խորագրով փաստագրական ֆիլմի շնորհանդեսը։ Կինոնկարը պատում է ադրբեջանական ժողովրդի համազգային առաջնորդ Էյդար Ալիևի կյանքի, ազատ և անկախ պետության կառուցման գործում նրա ունեցած մեծ դերի մասին։ Ֆիլմի էկրանավորումը զուգատիպում է ադրբեջանի պատմության նշանակալի տարիքի հետ։ Այս տարվա հուլիսին լրացավ Էյդար Ալիևի խորհրդային ադրբեջանի ղեկավարման 50-ամյակը։ Ադրբեջանի ճակատագրում Հեյդար Ալիևի ունեցած դերը մեզ համար այնքան էլ հին պատմություն չէ, որովհետև մենք եղել ենք այդ իրադարձությունների ականատեսը։ Սակայն կանցնի ժամանակը, օրինակ 100 տարի հետո, պատմաբանները, քաղաքական գործիչները ամբողջությամբ կարող են գնահատել, թե ինչպիսի մեծ անձնարարություն է եղել Հեյդար Ալիևը։ Ֆիլմը հիմնված է համանուն հայրենասիրական պոեմի վրա։ Ֆիլմի հեղինակը և ռեժիսոր ադրբեջանի մշակույթի վաստակավոր գործիչ Իխտիար Փիրիևն է, ով երկար տարիներ ղեկավարում է ադրբեջանի պետական դրամատիկական թատրոնը։ Հեյդար Ալիևի իշխանության գալուց հետո Ադրբեջանի Հանրապետությունը խորհրդային հանրապետությունների շարքում դարձավ ամենաբարգավաճ երկիրը, որն ազդակ հաղորդեց ազգային ինքնագիտակցության վերածննդին, ինչի արդյունքում ադրբեջանական ժողովուրդը կարողացավ վերականգնել իր անկախությունը։ Հեյդար Ալիևի ղեկավարությամբ անկախ Ադրբեջանը իր արժանի տեղն է գրավել համաշխարհային ասպարեզում, իր դիրքերն ամրապնդել է աշխարհի քաղաքական քարտեզում։ Այս ֆիլմը պատմում է համազգային առաջնորդի կյանքի տարբեր ժամանակահատվածների մասին, բացահայտում է նրա մարդկային առանձնահատկությունները, պատմում է ուժեղ ազգային առաջնորդի մասին, ով շատ էր սիրում իր երկիրը և իր ժողովրդին։ Հեյդար Ալիևը 1969 թվականի հուլիսի 14-ից ղեկավարել է Ադրբեջանի Խորհրդային Սովետական Հանրապետությունը։ Այդ օրվանից Հանրապետության համար սկսվեց վերածննդի նոր դարաշրջան։ Նրա ղեկավարության վերածնվեցին բոլոր ոլորտները, արթնաբերությունից սկսած մինչև մշակույթը և արվեստը։ Հատուկ աջակցություն է ցոբերվել նաև երկրի մարզերին։ Տարիներ անց երկրի համար ծանր ժամանակներում նրան հաջողվեց կանխել քաղաքացիական պատերազմը, դադարեցնել արյունահեղությունը Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի մարզում և կարողացել ցավաստն հրադադարի պահպանման ռեժիմի հաստատմանը շփման գծում։ Ադրբեջանի համազգային առաջնորդը դրեց կայուն անկախ ինքնիշխան պետության հիմքերը, որն այսօր հասնում է նորանոր բարձունքների և վստահորեն նայում է դեպի ապագա։